Ստեփանոս Նազարյան, խմբագիր, լուսավորիչ, արևելագետ, փիլիսոփայական գիտությունների թեկնածու։ Սովորել է Թիֆլիսի Ներսիսյան դպրոցում։ Ուսումնառության ընթացքում Նազարյանը ոգեշնչվում է դպրոցի տեսուչ, ականավոր գրող և մանկավարժ Հարություն Ալամդարյան գաղափարներով։ Դպրոցական տարիներին ընկերանում է Խաչատուր Աբովյանի հետ։ 1832 թվականին ուսումը շարունակում է Դորպատի համալսարանում, 1842 թվականին Կազանի համալսարանում աշխատանքի է անցնում որպես հայոց լեզվի ամբիոնի վարիչ։ Նազարյան ճեմարանի արևելագիտական բաժնում պաշտոնավարում է որպես լատիներենի, արաբերենի և պարսկերենի դասախոս։ 1858 թվականից խմբագրել է «Հյուսիսափայլ» գրական-գեղարվեստական ամսագիրը։ Այստեղ են առաջին անգամ տպագրվել Միքայել Նալբանդյանի արձակ և չափածո շատ գործեր։ Ամսագրին աշխատակցել են նաև Րաֆֆին և Ռաֆայել Պատկանյանը։ Ամսագիրը հսկայական դեր է կատարում լուսավորական գաղափարների տարածման գործում։ Նազարյանը հեղինակ է մի շարք արժեքավոր ստեղծագործությունների, մեծ արժեք ունի Ֆիրդուսու Շահնամեի վերաբերյալ նրա աշխատությունը։ Գրել է նաև չափածո երկեր, որոնցից նշանավոր է հայրենասիրական ոգով տոգորված «Մայրենի լեզու» ոտանավորը։